Եվրասիական տնտեսական միության ուշադրության կենտրոնում Իրանի հետ հարաբերությունների խորացումն է։ Արևմտյան պատժամիջոցների ճնշման ներքո բնական էր, որ ինտեգրացիոն պրոցեսները ԵԱՏՄ-ում և ԵԱՏՄ-ի շուրջ պիտի արագանային։ Եվ այս իմաստով Հայաստանի և հայ տնտեսվարողի համար այսօր առավել քան մեծ հետաքրքրություն է ներկայացնում Իրան-ԵԱՏՄ հարաբերությունների խորացման նոր հնարավորությունները և ստացվող մեսիջները։ Հիշեցնենք, որ դեռ 2018 թվականից Միության և Իրանի միջև գործում է ազատ առևտրի ժամանակավոր համաձայնագիրը։ 2021 թվականին կողմերն ակտիվացրեցին բանակցություններն ազատ առևտրային հարաբերությունները մշտական համաձայնագրով ամրագրելու շուրջ։ Աշխարհաքաղաքական ներկայիս զարգացումներն էլ իրենց հերթին նոր նպաստավոր միջավայր են ստեղծում այդ գործընթացները էլ ավելի արագացնելու։ Եվ այս իմաստով որևէ կերպ պատահական չէ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի առևտրի հարցերով նախարար Անդրեյ Սլեպնևի կողմից Սպուտնիկ Արմենիայի տեսակամուրջի ընթացքում հյուսիս հարավ միջանցքի դերակատարության մասին բարձրաձայնումը ԵԱՏՄ-ի համար։ Հիշեցնենք, որ նախագծին մասնակցություն ունի նաև Հայաստանը։ Եվ Եվրասիական տնտեսական միության կողմից հետաքրքրվածությունը մեզ համար կարող է իրապես նոր հնարավորություններ ստեղծել։ Նախ Հայաստանում դեռևս պահպանվում են ծրագրի հետ կապված բազմաթիվ անորոշություններ, և շահագրգիր կողմերի հետ արագ և արդյունավետ երկխոսության պարագայում չի բացառվում իրապես ստեղծվեն հնարավորություններ այդ խնդիրների, եթե ոչ ամբողջական, ապա գոնե մասնակի լուծման համար։ Մյուս կողմից ծրագիրը մեզ համար եւս երկու ուղղությամբ շատ կարևոր է։ Խոսքը վերաբերում է Իրանին եւ Հնդկաստանին, Պարսից ծոցը Սևծովին միացնող տնտեսական գոտու հետ կապված։ Կրկնենք, առանցքում արագ, անհապաղ եւ արդյունավետ երկխոսությունն է շահագրգիր կողմերի միջև։ Բնական է, որ ԵԱՏՄ-ի հետաքրքրվածությունը հյուսիս հարավ նախագծով այս պահին գոնե առավելապես պատտվում է Իրան-Ռուսաստան փոխգործակցության փոխհարաբերությունների խորացման առանցքի շուրջ։ Բայց դա որևէ կերպ չի նսեմացնում այն հնարավորությունները, որոնք այս միջավայրում և այս պայմաններում կարող են ստեղծվել Հայաստանի համար։ Առհասարակ, բոլոր զարգացումները առնվազն դրդում են Իրանի հետ Հայաստանի երկխոսության արագացմանը։ Բնական է, այստեղ առաջատար և մեծ նախաձեռնողականություն պետք է դրսևորի հենց պետությունը, բայց տեղական բիզնեսը ևս ունի լայն հնարավորություններ դեպի Իրան և իրանական շուկաներ կողմնորոշվելու համար։